Հարգելի հեռուստադիտողներ, 3 եթեր հերարցակվեց Սաթիկ Սերյանյանի հեղինակային հաղորդման պրեսինգի հերթական անոնս, այս անգամ Սաթիկ Սերյանյանի հյուրը ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրեն եւ երեքվա դրությամբ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ Արթուր Վանեցյանն էր։ Անոնսը եթեր հերարցակվելուց հետո ընթացան գործընթացներ, այսօր երեկոյան Արթուր Վանեցյանը հայտնեց, որ հրաժարվում է ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի պաշտոնից։ Տիկին Սերյանյան, հավանական համարում եք, որ եթեր հերարցակված անոնսը արագացրեց Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայում ընթացող գործընթացները, նամանավանդ որ այդ մասին այսօր Արթուր Վանեցյանի լրագրողները հարց ուղեցին, որը թեև նա թողեց անպատասխան։ Ինչ որ իմաստով հասկանալի էր, որ այդպիսի զարգացում կունենա, հաշվի առնելով այն հետաքրքրությունը հաղորդման նկատմամբ, երբ որ լրատվամիջոցներից մեկը հրապարակեց տեղեկատվություն, որ պրեսինգ հաղորդաշարում իմ հյուրը լինելու է Արթուր Վանեցյան, արդեն իսկ հասարակության կողմից եւ քաղաքական շրջանակներում մեծ հետաքրքրություն առաջացրեց, հասկանալի պատճառներով, որովհետեւ հրաժարականից հետո կարելի է ասել, Արթուր Վանեցյանը մեծ հարցազրույցի չի մասնակցել, եւ նաեւ հաշվի առնենք այն զարգացումները, որոնք տեղի էին ունենում այս օրերին ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի շուրջ, չասեմ ֆուտբոլի ֆեդերացիայի, չասեմ ֆուտբոլի, այլ հատկապես ֆեդերացիայի նախագահ Արթուր Վանեցյանի շուրջ, եւ այդ կապակցությամբ ազգային ժողովում էլ իմ քայլական պատգամավորը, որը Գործկոմի անդամ է, ներկայացիչ է, եւս անդրադարձավ, բազմաթիվ հայտարարություններ արեց, նաեւ այդ թվում հրաժարականի սկսվող գործընթացի մասին։ Այնպես որ ինձ համար սպասելի էր, որ մեծ կլինի հետաքրությունը, բայց թե անոնսը որքանով է ազդել, չեմ կարող ասել։ Ասեմ ավելին, երբ որ արդեն դեպքերը այսպես զարգացան եւ մի քանի ժամում արդեն իմ զրուցակիցը դարձավ նախկին նախագահ ֆեդերացիայի, ես զանգեր էի ստանում տարբեր մարդկանցից, ովքեր ասում էին, նույնիսկ քո արածը քո դուր է եկա, մարդուն ազատեցին աշխատանքից, սա հումորի կարգով։ Ասեմ, Արթուր Վանեցյանի համար էլ զարմանալի չէին այս զարգացումները, սպասելի են, սա որպես գաղտնիք բացեմ, եւ ի պատասխան այդ հրաժարականի կոչերի կամ օրակարգի նա ասում էր, որ ամեն ինչ պետք է լինի օրենքով, օրենքի սահմաններում, ինչը եւ փաստորեն տեղի ունեցավ։ Շնորհակալություն Տիկին Սերյանյան, հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ պրեսինգ հաղորդումը այսօր 168 AM կայքում եթեր կհեռարցակվի 22:00-ին, իսկ Arnews հեռուստաընկերությամբ այն եթեր կհեռարցակվի 23:00-ին։ Հարցազրույց Արթուր Վանեցյանի հետ ոչ միայն ֆուտբոլի մասին։